Բուզանդի փողոցը Երևանի այցեքարտերից էր։ Այստեղ ապրում էին մշակույթի գործիչներ, գիտնականներ, առևտրականներ ու պարզապես հին երևանցիներ։ Փողոցում կային դեռ 19-րդ դարից կառուցված գեղեցիկ ու շատ երևանյան տներ, որոնք ունեին հուշարձանի կարգավիճակ և պահպանվում էին օրենքով։ Սակայն դա չխանգարեց, որ հին Երևանի մյուս փողոցների պես, Բուզանդի փողոցի տներն էլ 2000-ականներին քանդվեին՝ խախտելով բոլոր հնարավոր օրենքները։ Քանդված տներից էր նաև Հովհաննես Տեր-Մկրտչյանի տունը։ 2004 թվականի կառավարության որոշմամբ տունը քանդվեց։ Այն հետագայում պետք է վերականգնվեր այլ վայրում։ Քարերը համարակալվեցին, տեղափոխվեցին ու մինչ այսօր այդպես էլ մնում են ինչ-որ պահեստներում։ Տասնյակ նման քանդված շենքեր սպասում են, երբ կվերագտնեն իրենց տեղը քաղաքի հիշողության մեջ։ Բուզանդը լի էր բակերով, մարդկանց ձայներով, իսկ հիմա՝ կայանատեղի, փայլուն ապակի և շարժուն, առանց դադարի։